Երեկ ես ասեցի, որ մեր կողքին, մեր հայրենիքում ապրում են թվով մոտ 1 միլիոն գարշելի կենդանիներ, որոնք որ ի ծնե սոված են, որոնք բութ ու անգրագետ են, որոնց մարմինն անգամ անհամաչափ է, որոնց ականջներից մազ է բուսնում, որոնց ձեռքերը ոտքերի փոխարեն են, որոնց մատերը հավի չանչերի նման են։ Ու պնդեցի, որ դրանք միակ հենարանն են այսօրվա իշխանության։ Ու ի զարմանս ինձ, իմ այդ նյութի տակ լցվել են նմանատիպ մարդիկ, իրենց պաշտպանում են ասելով, որ մենք կամ ես քաչալ շուն եմ, ծախված եմ, որ ինձ փող են տալիս, որ ես խոսեմ, տխրեցնեմ ձեզ, իմ գարշելի հետևորդներ, ինձ ոչ ոք չի վճարում, ու ես խոսում եմ, ասում եմ ամենը էն, ինչ որ կամենում եմ։ Իմ միակ պրոբլեմը իմ քաչալն է, որը որ ունի լուծում, եթե մազերս չկտրեմ, ես մազ կունենամ, բայց դուք, եթե մի միլիոն անգամ մեռնեք ու վերածնվեք, մեկ ա մնալու եք նույն գարշանքը։